Հովի եկեղեցին գտնվում է Միջնադարյան Հայաստանի մայրաքաղաք, Անիի քաղաքային բուն սահմանից կամ Սմբատյան Զաքարյան պարսպապատից մոտ 1 կիլոմետր հյուսիս և համարվում է քաղաքի երբեմնի արվարձանային եկեղեցիներից մեկը։ Ճարտարապետական այս յուրահատուկ, կարելի է ասել բացառիկ կառույցի ստեղծման վերաբերյալ պատմական հավաստի վկայություններ մեզ չեն հասել, սակայն հաշվի առնելով հորինվածքային, ճարտարապետական և ոճական գեղարվեստական առանձնահատկությունները, կառույցը թվագրել են միանգամայն բնութագրելի 10-ից 11-րդ դարերով։ Բավական ուշագրավ է երախտաշատ Թորոս Ազատյանի հաղորդումն այն մասին, թե ակնաբնակ Հովյանց հնամենի տոհմի նախնիներն Անիից էին սերում։ Եթե այս տեղեկության կողքին դնենք նաև հայտնի այն փաստերը, որ Անիի մի շարք եկեղեցիներ հենց տոհմանուններով էին հայտնի, ինչպես օրինակ Աբուղամրենց, Հոնենց, Բեխենց, Պահլավունյաց և այլն, ապա միանգամայն հասկանալի է դառնում, որ Հովի եկեղեցու անունը ծագում է ոչ թե Նախրչի Հովիվ հասարակ անունից, այլ Հովյանց տոհմանունից, որից էլ հետևում է, որ եկեղեցու մեզ հասած անունը կառույցի բուն և պատմական անունն է։ Չափերով փոքր, սակայն ճարտարապետական մտքի անօրինակ հղացումների արգասիկ եզակի այս կառույցի արժանինքները վաղուց ի վեր գրավել են մասնագետների ուշադրությունը։ Առաջին այցելուներից մեկը Հովհաննես Հաննիկյանցը 1848 թվականին նշել է. Պլատակով ծածկված ընդարձակ դաշտի վրա մեկ եկեղեցի է միայն երևում գեղեցիկ ճարտարապետությամբ։ 1905 թվականին Ավետիս Ահարոնյանը նկատել է. Բազմանկյունի ու գողտրիկ այս շենքը այնքան թեթև ոճ ունի։ Իդեպ Ջևահիրճյանի և նրանից ավելի վաղ Թորամանյանի հայտնած կարծիքները հաստատում են նաև տեղագիր հեղինակները, վկայելով, որ Հովի եկեղեցու շրջակայքում եղել է խաչքարերով գերեզմանոց։ Ուստի միանգամայն հավանական է, որ Հովի եկեղեցի կոչվածը գերեզմանական շինություն էր, թերևս հենց Հովյանց տոհմի մատուր տապանատունը։ Հայտնի է, որ 1908 թվականին Թորոս Թորամանյանը նախաձեռնել էր դեռևս կանգուն, բայց արդեն բավականաչափ քայքայված եկեղեցու նորոգությունը։ Սակայն առնվազն 200 ռուբլի ծախս ենթադրող աշխատանքների իրականացման համար գործի միակ հովանավոր Խաչիկ Վարդապետ Դադյանը կարողացել էր հատկացնել հարկավոր գումարի միայն կեսը, որի հետևանքով աշխատանքներն արկախվել էին։ Հատակագծում 6.6 մետր տրամագից և 11 մետր բարձրություն ունեցող կենտրոնագմբեթ եկեղեցին առերևույթ եռահարկ, սակայն երկմակարդակ կառույց է։ Վեցաթև աստղին մանվող հատակագծով առաջին հարկը, որը խարսխված է բոլորաձև երկաստիճան պատվանդանի վրա, ներքուստ ունի եռանկյուն հատակագծով 6, իսկ արտաքուստ վերնամասում կամարաշարով միմյանց միացած ավելի փոքր, համանման 17 խորշ։ 18-րդի տեղը զբաղեցնում է դեպի հարավարևմուտք բացված միակ մուտքը։ Խորան, որպես այդպիսի, եկեղեցին չունի, քանի որ ներքին ծավալներում արևելակողմի եռանկյուն թևը գրեթե չի տարբերվում մնացած համանման 5 թևերից։ Լուսավորությունն իրականացվել է դեպի ներս լայնացող 4 լուսամուտներով։ Բացառիկ լուծում ունի հատկապես առաջին հարկի առաստաղը, որ ինչպես նշել է ճարտարապետ Թորամանյանը, ներքին կողմեն, որմնասյուներեն մեկնող 6 աղեղներու ծայրերն առանց հենարանի կախ մնացած կախարդական երևույթ ունի և գաղափարով ու շինարարական ճարպկությունով մի մեծագործություն արժե։ Հովի եկեղեցու երկրորդ հարկը երկմակարդակ է։ Առաջին մակարդակն իրենից ներկայացնում է Հովհարաձև վեհարի ներքո առնված 3.7 մետր տրամագծով, արտաքուստ 6-անիստ, իսկ ներքուստ բոլորաձև թմբուկ, որն էլ իր հերթին պահում է կոնաձև սրածայր վեհարի ներքո, թե ներքուստ և թե արտաքուստ բոլորաձև 2.5 մետր տրամագծով թմբուկը։ Այս բաժնում լուսավորությունն իրականացվել է թվով 5 լուսամուտներով, որոնցից մեկը բացված է երկրորդ հարկի առաջին մակարդակի արևելյան ճակատից, իսկ մնացածը մեկական նույն հարկի երկրորդ մակարդակից երկրի 4 կողմերի ուղություններով։ Իդեպ երկրորդ հարկի առաջին մակարդակի հարավ արևմտյան կողմից
բացված է նաև կառույցի այս բաժնի հետ հաղորդակցվելու համար նախատեսված միակ մուտքը, որտեղ թերևս կարելի էր հասնել միայն կախովի սանդուղքների միջոցով։ Ահա հայ ճարտարապետության զարդերից կամ գոհարներից մեկը, որն ամբողջ մի հազարամյակ կանգուն մնալուց հետո գոյության վերջին տասնամյակներում վայելեց կառույցի շարունակական քայքայմանը նպաստող թուրքական իշխանությունների հովանավորությունը և հոգին ավանդեց 1966 թվականի օգոստոսին։ Նույն իշխանությունների ծրագրով հարևանությամբ ծնունդ առած թուրքաբնակ Օջաքլը գյուղի բնակիչները կարճ ժամանակում հափշտակեցին և անհետացրին կործանված հրաշալիքի սրբատաշ քարերը։ Գանձեր գտնելու հույսով էլ փորփրեցին ավերակի հիմքերը և նույնիսկ չզլացան եկեղեցու կմախքացած չնչին մնացորդներն անարգել կենցաղային աղբն այստեղ հասցնելով։ Կանցնի թերևս մի կարճ ժամանակահատված ևս, և այն, ինչը դեռևս նշմարելի է հովի եկեղեցուց, կանհետանա։ Սակայն ճարտարապետական գոհարն արարած ազգն իր հիշողության մեջ անջինջ պահած ունի հովի եկեղեցին, որ նահանորից վեր է հառնել Հրազդան քաղաքում, որպես խարազան ավերիչների և իբարս հայ ճարտարապետության։